սավ պարտության մատնել Արարատին հանդիպումը արդեն մեկնարկում է Փյունիկը խաղում է կարմիր նռնագույն մարզակուստով ինչպես ակումբի գույներն են իսկ Արարատը սպիտակով է եւ առաջարկում եմ ծանոթանալ մրցող թիմերի կազմերին սկսենք հենց Փյունիկից հյուրերից այսօրվա Փյունիկի Դարպասը պաշտպանում է Ստանիսլավ Բուշնևը, համար 71, պաշտպանությունում խաղում են Անտոն Բրատկովը, համար 95, դերևս իհարկե մարզավիճակ հավաքելու խնդիր ունի, նման ֆուտբոլիստներ Փյունիկում էլի կան, ընդհանրապես նախորդ մրցաշրջանի շատ մեծ ծավալով հերվից հարված է կատարում Ռազմիկ Հակոբյանը եւ ցնցվում է դարպասաձողը հանրապետական մարզադաշտի, մեղմ ասած մեծ չէ կարելի է նույնիսկ մատների վրա հաշվել փոխանցում տուգանա հրապարակ հարված եւ գոլ Միխայել Կովալենկո ընդհանրապես դիմադրության չհանդիպեց ռուս ֆուտբոլիստը իսկ այն որ նա կարողանում է խաղալ երկրորդ հարկում ապացուցել էր բազմիցս եւ ապացուցեց նաեւ հիմա տեսնենք այժմ կրկնապատկերը Շնորհավորանքներ է ստանում Միխայել Կովալենկոն, իսկ Փյունիկը շատ արագ առաջ է անցնում հաշվի մեջ եւ սա արդեն իհարկե շատ լավ հարմար պայմանները ստեղծում Երիշե Մելիքյանի թիմի համար խաղը հաղթական ավարտի հասնելու։ Ահա տեսեք, ընդհանրապես որևէ դիմադրություն չկար եւ ով պետք է հետեւեր նրան, դժվարանում եմ ասել Ալասան Ֆայերներից մեկը, բայց հիմա նկատում եմ, որ Դա առայժմ այդքան էլ այդպես չէ, հետևենք Արարատի գրոհին, Նահապետյան, Նահապետյան, հարված! Վտանգավորներին, ապա Փյունիկից Հովանես Հարությունյանի հաշվին 4 գնդակ կա, նա առաջնության լավագույն հայ ռմբարկուներից մեկն է, նույնքան գնդակ ունեն նաև Արթուր Բիրանյանը և Սարգիս Մեթոյանը վտանգավոր է, Հետևենք այս անկյունայինին փոխանցում տուգանան հրապարակ, այս անգամ ավելի ագրեսիվ են գործում Արարատի ֆուտբոլիստները, հեռացնում գնդակը, բայց վտանգավոր է, նորից Միխայել Կովալենկոն էր ուշադրության կենտրոնում, այդ փոխանցում Վիլեյա կարող է նաև հարվածել, հարված եւ շատ վտանգավոր է, հեռավոր անկյունն էր գործում գրավել Լուկաս Վիլեյան ֆուտբոլիստները եւ իհարկե Խոսե Ենիկե Կարաբայոն Խանցում տուգանը հրապարակ, հարված և 2-0 հենց Կարաբայոն էլ խփում է այս գնդակը, 2 գոլ, 2-ն էլ ստանդարտից և Կարաբայոն, որը հասակով բարձր չէ, բայց շատ լավ է ուղակի խաղում գխով, իր վերջին գոլն էլ նա Շիրակի դարպասը նախանցյալ խաղում հենց գլխի հարվածով է խփել ու ընդհանրապես բազմաթիվ գոլեր ունի խփած այս ֆուտբոլիստը հենց երկրորդ հարկում պայքարը հաղթելու շնորհիվ։ Տեսեք, ինչքան ցատկեց Գոր Մալակյանն էր նրան հսկում, բայց հա, այսպես նա կարծես դուրս թողեց դրվագից բոլոր 4 պաշտպանով, կենտրոնում ուկրաինական զույգներ Սերգեյ Վակուլենկով եւ Անտոն Բրատկովը ձախից գործում է Ժունինյոն եւ աջիսար խաղում է Միխայել Կովալենկո։ 2 հենակետայինով սկսեց Փյունիկը։ Իսկ զբանը դա Արտակ Դաշյանը եւ Հովանես Հարությունյանն էին, բայց շատ արագ Հովանես Հարությունյանը փոխարինվեց եւ նրա փոխարեն խաղը շարունակեց Արտակ Գրիգորյանը, 3 ֆուտբոլիստ եւ խաղում են տարբեր թիմերի կազմում, Հենդրիքս թողեց գնդակը Գրիգորյանին, վերջինս միանգամից այն ուղարկեց Աչիեզեր, Վագներ հերվից արված եւ առաջին հայացքից վտանգավոր չէր արվածը, որովհետև ընթանում էր դարպասի ուղղությամբ, բայց շմորանը նորից Վիլեյա, բազմաթիվ Արարատի ֆուտբոլիստներ կան, բայց այսպես մանր փոխանցումներով ազատվեցին հսկողությունից, իսկ այստեղ փոխանցման սպասում է Վագները, արված եւ Էդգար Մալաքյան գրավում է նախկին թիմի դարպասը 3-0 Չի տոնում Էդգար Մալաքյանը Այստեղ շատ լավ դիրքում հայտնվեց, լավ դիրքում հայտնվել էր նաև Վագները, որը հենց առաջին հարված կատարեց, Արման Հարությունյանը այդ մի հարվածը հետ մղեր կարողացավ, բայց այստեղ արդեն ուղղակի
որ կախարդանք էր անհրաժեշտ, որպեսզի Մալակյանը նման դիրքից դարպասը չգրավեր, ահա Վագների հարվածը, չկա խաղից դուրս վիճակ, դա կարծում եմ հիմա վառ համակարգով կստուգեն, Մալակյանի մնում էր ուղակի գնդակն ուղարկել դատարկ դարպասը, ինչն էլ նա առանց վարանելու արեց. Մի կազմում Լևոն Վարդանյանը դուրս կգա խաղադաշտ, երիտասարդ հարձակվողը Հենդրիկս, ա վերջին շանսն է Սեմ Հենդրիկսի, փոխանցում տուգանը հրապարակ, հարված 4-0. Վագներ Գոնսալվեշ, նա արժանի էր իր գոլը այսօր խփելու, նախորդ դրվագում նրա հարվածից հետո ավելացրեց Էդգար Մալակյանը, իսկ այստեղ Հենդրիկսը ի վերջո հասցրեց իր օգտակար գործողությունը կատարել, գոլային փոխանցում կատարեց և Վագներ Գոնսալվեշն էլ երկրորդ խաղում անընդմեջ դառնում է գոլի հեղինակ. Ահա, լավն էր այստեղ այս փոխանցումը. Հասարակ փոխանցման դեպքում մի գուցե գնդակը ոչ էլ հասներ Վագներ Գոնսալվեշին, իսկ այս դեպքում իհարկե ամեն ինչ շատ ճիշտ կատարեց. Հենդրիկսը կախեց գնդակը Վագների ոտքին և վերջինս, ինչպես ասում են, հաղթեց մրցակցությունը. Հարությունյանը և հետևենք Փյունիկի այս գրոհին. Լևոն Վարդանյան թույլ չի տալիս Հարությունյանը ֆուտբոլային օրը, ֆուտբոլային երեկոն հատկապես շարունակվելու է ֆասպորտի եթերում. Չէ որ այսօր Չեմպիոնների լիգայի օր է, Մարմենտինի հարված և 5-0 շքեղ էր Գուստավո Մարմենտինին, նշում է իր վերադարձը Հայաստանի առաջնություն, այսպիսի գեղեցիկ գոլով նախ շատ լավ շրջանցեց, այն ու հետև էլ ուղակի փայլ եզրափակեց, այո այս ֆուտբոլիստը ունի որակներ, ուղակի չունի կայունություն և ոչ միշտ է կարողանում այդ որակները գործի դնել. Տեսնենք հիմա կրկնապատկերը եւս մեկ անգամ, կհիանանք, վայելենք, տեսնենք ինչպես շրջանցեց Հաջի Մուստաֆային և այնուհետև ոչ Գոր Մալակյանն էր այնտեղ նրան դիմավորում, այնուհետև էլ գնդակը Արման Հարությունյանի վրայով ահա այսպես ուղարկեց. Խլում են գնդակը, նորից Գալստյան, Ռազմիկ Հակոբյան, հերվից արված, ոչ ամեն դեպքում ստացվեց Մալակյան, ավարտին է մոտենում նաև ավելացված ժամանակը և վերջ մրցավար Յուրա Մարտեսյանը ազդարարում է այս հանդիպան ավարտը 5-0, Փյունիկը խոշոր հաշվով հաղթանակ է տանում Արարատի նկատմամբ։